Քվեարկության է դրվում չզեկուցվող հարցերի փաթեթ, ովքեր են կողմ փաթեթի ընդունմանը, դեմ չունենք, փաթեթը ընդունված է, քննարկում ենք զեկուցվող հարցերը, հարց համար 18, 2000 Կառավարության 2021 թվականի դեկտեմբերի 23-ի 21-21 նվորոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու եւ Հայաստանի Հանրապետության Արագածոտնի Արարատի Արմավիրի Գեղարքունիքի Լոռու Շիրակի Սյունիքի եւ Տավուշի մարզպետարաններին գումար հատկացնելու մասին հարցը զեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյան։ Համեցեք, պարոն Սանոսյան։ Շնորհակալություն, մեծ արգո վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկման ենք ներկայացնում համայնքների ենթակառուցվածքների զարգացման ուղղված սուբվենցիոն ծրագրերով իրականացված աշխատանքների համար հերթական նախագծով մարզպետարաններին գումար հատկացնելու նախագիծը։ Նախագիծը 757 միլիոն դրամ է, առաջարկ 15 բնակավայրի, 15 սուբվենցիոն ծրագրերի է վերաբերում, ընդ որում 15 ծրագրերից 2-ը արդեն 22 թվականի ծրագրեր են, տեխնիկայի ձեռքբերում է, արդեն հասցրել են իրականացնել։ Ըստ մարզերի բաշխվածություն հետևյալն է, Արագածոտնի մարզ 1 ծրագիր 2.450.000 դրամ է, Արատի մարզ 3 ծրագիր 67 միլիոն դրամ է, Արմավիր 1 ծրագիր 47 միլիոն, Գեղարքունիք 5 ծրագիր 220 միլիոն դրամ է, Լոռի 1 ծրագիր 112 միլիոն դրամ է, Սյունիք 1 ծրագիր 17 միլիոն դրամ է, Տավուշ 1 ծրագիր 276 և Շիրակ 1 ծրագիր 13 միլիոն դրամ։ Ծրագրերից 12-ը ավարտված են, 3-ը մոտենում են ավարտական փուլին և այս հատկացումով նույնպես կնպաստենք, որ Արագածնեն, ավարտեն և մարզպետարանները վճարեն։ Այսպիսով, եթե ամփոփենք, արդեն մինչ այս պահը մենք 273 ծրագրի համար վճարել ենք, հիմա կդառնա 288 ծրագիր և գումարը կկազմի 8 միլիարդ 65 միլիոն, որ կառավարությունը իր մասնաբաժինը հատկացնում է, խնդրում եմ հաստատել։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, արդեն ավանդույթի համաձայն նաև հարկ եմ համարում ներկայացնել ըստ տողերի այն ծրագրերը, որոնք իրականացվել են, ընդ որում ուզում եմ ընդգծել, որ այս ներկայացման նպատակներից մեկը նաև տեղի բնակիչներից հնարավոր արձագանքներ ստանալու համար է։ Արագածոտնի մարզում իրականացվել է հետևյալ աշխատանքը. Կարմրաշեն համայնքում կառուցվել է 800 մետր երկարությամբ լուսավորության համակարգ, տեղադրվել է 26 հենասյուն և լետ լուսատուներ։ Արատի մարզում իրականացվել է հետևյալ աշխատանքը. Մասիս քաղաքի նախկին մարզադպրոցի մանկապատանեկան ստեղծագործական կենտրոնի քաղաքային կենտրոնական գրադարան հուակների մասնաշենքերը հիմնանորոգվել և ապահովել են ջեռուցման համակարգում։ Նույն մարզի Նարեկ համայնքում բարեկարգվել է համայնքապետարանի հարակից տարածքը, տեղադրվել են բետոնե եզրաքարեր 1040 գծամետր տարածքով և կանաչապատվել է 8250 քառակուսի մետր տարածք։ Ռանչպայն համայնքում իրականացվել են գազաֆիկացման աշխատանքներ։ Արմավիրի մարզում Դալարիկ համայնքում ասֆալտապատվել է համայնքի Կոմիտասի փողոցը 3320 քառակուսի մետր մակերեսով 9 մետր երթևեկելի մասի լայնությամբ։ Զարթոնք համայնքում նույն մարզի կառուցվել է նոր երկհարկանի մանկապարտեզ 140-ից 150 երեխայի համար, այս ծրագրերը ավարտված են բոլորը։ Գեղարքունիքի մարզում Սարուխան համայնքում իրականացվել է թիվ 1 մանկապարտեզի կապիտալ նորոգման աշխատանքներ, այսինքն իրականացվում է աշխատանքի 85%-ը արված է և հիմա մենք ֆինանսավորում ենք շարունակությունը ապահովելու համար։ Կարմիր գյուղ համայնքում ասֆալտապատվել է Ազատության փողոցի առաջին նրբանցքը, ԳԱԻ, Ավետիսյան, Դեմիրճյան, Շահոյան փողոցները և կառուցվել են ջրահեռացման առուններ 1829 մետր ընդհանուր երկարությամբ, ծրագիրն ավարտված է։ Նորակերտ համայնքի Խմելու ջրագծի 2000 մետրանոց հատված է նորոգվել,
Ճամբարակ համայնքում իրականացվել է 263 քառակուսի մետր մակերեսով մշակույթի տան վերանորոգման աշխատանքներ, այդ թվում ջրամատակարարման և կոյուղագծերի կառուցման աշխատանքներ, Գավառ քաղաքի մշակույթի տան շենքի դահլիճի հիմնանորոգման աշխատանքներ են իրականացվել, անցկացվել է ջեռուցման համակարգ և վերջնական տեսքի է բերվում շենքի դիմային հատվածը, ինչպես նաև հիմնանորոգվում է Գեղարվեստի դպրոցի շենքն ամբողջությամբ 700 քառակուսի մետր, Լոռու մարզի Շնող համայնքում բնակավայրում 12-րդ, 13-րդ, 14-րդ, 15-րդ փողոցներում պոմպակայանի կառուցում է իրականացվել, 350 խորանարդ մետր ծավալով ջրամբար, 5 կիլոմետր երկարությամբ ջրագծի խողովակների դիտահորերի տեղադրում, ենթադրաբար խոսքը խմելու ջրի մասին է, ծավալներից ենթադրելով, Շիրակի մարզում Աշոտ բազմաբնակավայր համայնքի կարիքները հոգալու համար ձեռք է բերվել ավտոաշտարակ, արդեն իրականացվել է, Սյունիքի մարզի Գորայք համայնքի համար ձեռք է բերվել երկող անվավոր տրակտոր, ազատական ազոտային գութան, հա, ճիշտ ենք ասում, ձյունամաքրող սարքեր, սերմնացան մեքենա և Տավուշի մարզի Բերդ համայնքում իրականացվել են Բերդ և Արծվաբերդ բնակավայրերի 1460 մետր երկարությամբ թվով 4 փողոցների սալարկման աշխատանքներ, ինչպես նաև 110 քառակուսի մետր մակերեսով մեկական խաչմերուկ և բակի բարեկարգման աշխատանքներ, Գավառի և Բերդի աշխատանքները ընթացքի մեջ են, ամբողջությամբ չեն ավարտվել, մնացած ծրագրերը ավարտված են։ Հարգելի գործընկերներ, այս թեմայի հետ առնչություն ունեցող մի հարցի մասին եմ ուզում խոսել։ Վերջերս մենք մի աշխատանքային խորհրդակցության ընթացքում ես հանձնարարական եմ տվել հետևյալ տրամաբանությամբ։ Դուք գիտեք, որ մենք և պետական ծրագրերով և սուբվենցիոն ծրագրերով իրականացնում ենք մի շարք բարեկարգման աշխատանքներ, որտեղ օգտագործվում են մասնավորապես բետոնե սալիկներ և դա նորություն չի, բայց մեր դիտարկումները ցույց են տալիս, որ բետոնե սալիկների օգտագործումը խնդրահարույց է, որտեղ օրինակ ես վերջին ամսվա ընթացքում առիթներ ունեցա մեր կատարած աշխատանքների վայրերում գտնվել, որտեղ բետոնե սալիկներ են օգտագործված, նկատի ունեմ, ասենք զբոսայգիների, ճեմուղիների համար, մայթերի համար և այլն, բայց ակնհայտ է, որ այդ բետոնե սալիկները շատ արագ շարքից դուրս են գալիս, առնվազն վերին շերտի հետ կապված խնդիր ենք ունենում, և ես հանձնարարել եմ, որպեսզի լրջորեն դիտարկենք, հնարավորինս ավելի ու ավելի մեծ ծավալներով քարի օգտագործումը իրականացնելու այդ ծրագրերի համար, իհարկե մենք հասկանում ենք, որ այստեղ գնային որոշակի ավելացումներ կունենանք, բայց նաև քաղաքաշինության կոմիտեին հանձնարարել եմ, որպեսզի մենք հաշվարկ ունենանք ոչ միայն շինարարության գնի, այլև շահագործման ժամկետի, որովհետև այո, կարող ենք մենք այսօր շինարարության համար ենթադրենք կրկնակի կամ երրակի անգամ ավել գումար ծախսենք, բայց ինչքան է շահագործվում, որովհետև ակնհայտ է, որ եւ այսօր էլ մենք մի կարճ քննարկում ունեցանք քաղաքաշինության կոմիտեի նախագահի հետ եւ իրենց նախնական եզրակացությամբ քարով արված աշխատանքը առնվազն էլի 3 անգամ ավելի երկար կյանք ունի, քան բետոնե սալիկներով արվածը, մանավանդ, որ պետք է եկեք խոստովանենք, մենք բետոնե սալիկների որակի վերահսկման շատ վստահելի և լուրջ մեխանիզմներ չունենք, և ես սա բարձրաձայնում եմ, որովհետև մենք պաստորեն պարոն Ղուլարյան ճիշտ եմ հասկանում, որ գոնե նախնական եզրակացություն ունենք, որ այս թեմայով քննարկումները
կարող ենք շարունակել, այսինքն այս պահին այդ ճանապարհով գնալը բացառող որևէ հանգամանք մեզ համար բացահայտված չէ եւ այս քննարկումը ունենալը իմաստ ունի եւ նաեւ սուբվենցիոն հետագայում եթե ասելի եմ ասում ենք այս փուլում դեռ վերջնական եզրակացություն չունենք, բայց այս փուլի արդյունքները մեզ թույլ են տալիս Arnavazan, Barcra Zainel, Ev Ura Karkum, SPC, Harz Arzanagrel, Vorpezi, Men Karuhanang, Ev Subvencianerov, Ev Pet Budget, Uri Karvoh, Tragreri, Depkum, Porceng, Cam Pul Arpul, Cam Gucem Mian Kamit, Ansum Katarel, Karov, Manavant, Vor Medier Krum, Karipakas, Chuneng. Pangularen, ciștem hasca, nu merge ca tarzașhatan. Mian șana, ciște zerdi tarkunere, mecargo pan varchapet, uzeidzez naev terekasnei, vor derieves xantvagani verciun, zamrane, duc nu in hasna arucuna tavelei, vor subvențion tragreri, urema meci, octagorcel. Տեղական քարերը, բազալտը, կրաքարը, տուֆ քարը եւ մենք այդ ուղությամբ ուղեցույց ենք հաստատել դեռևս դեկտեմբեր ամսին 20 թվականի ներկայացրել ենք համայնքներ, պետք է խոստովանել, բայց բոլոր դեպքերում որ մեր համայնքները 21 թվականից սկսած ակտիվ սկսեց այդ քարի օգտագործման մայթերի որոշ տեղերում նաև գյուղական ճանապարհներում երթևեկելի մասերը քարով կառուցելու, բայց հիմնականում դա տուֆ քարն էր, մենք նաև ուղեցույցում նշել էինք, որ եթե տուֆ օգտագործենք որոշակի հաստությամբ կարելի է նաև կիրառել եւ հաշվի առնելով որ տուֆը ինքը նաև շուկայում շատ տարածված է եւ ավելի հեշտ է իրականացնելը, հիմա այսօր արդեն նոր հանձնարարականը ձեր, որ տվյալ տեղին, տվյալ բնակավայրին հարազատ նյութեր նաև սկսենք օգտագործել եւ բազալտը եւ չորսվա սալիկների տեսքով եւ ճեղքված ուրեմն բազալտի տեսքով կարող ենք նաեւ գետաքարեր օգտագործել, կրաքարեր, օրինակ ունենք մարզեր, որտեղ շատ մեծ քանակությամբ կրաքար կա, տրավերտին կա, այսինքն այդ քարերը մեր տվյալ կլիմայական պայմաններին եւ տվյալ միջավայրին շատ հոգեհարազատ են եւ շատ գեղեցիկ կլինեն։ Իրենք մեր հաշվարկներով, հիմա հաշվարկները վերջնական կունենանք առաջիկա օրերին, միջև 3-ից 5 անգամ թանկ են, բայց երկարակեցության առումով ուղղակի կարելի ասել որոշ քարատեսակներ անմաշ են եւ նրանց նաեւ տեխնոլոգիան իրականացնելու հնարավորություն են տալիս, եթե անվորակ տեղադրված քարը լինում կամ որևէ հիմքի թուլացման հետևանքով ուրեմն շեղումներ են լինում, փոքր հատվածներով փոխել, վերականգնել եւ անցնել առաջ։ Այսինքն մենք այդ բոլոր համեմատությունները կանենք եւ հաշվարկներով կներկայացնենք ձեզ, պարոն վարչապետ, համոզված եմ արդյունքները կլինեն շատ դրական։ Ընդ որում ես ուզում եմ ասել, որ սա նոր պրոբլեմ չի, այս պրոբլեմը կա, անընդհատ էլ մենք բախվել ենք տենց խնդրի հետ եւ մայրաքաղաքում եւ մայրաքաղաքից դուրս, որ անդադ այդ սալիկների հետ կապված ակնհայտ է, որ պրոբլեմ կա։ Եվ այստեղ բաց ձեր նշածին ես կուզենայի ավելացնել, այսպես ասած, մշակութային գեղագիտական կոմպոնենտը, կոլորիտի հետ կապված, որովհետեւ մենք ընդ որում պիտի աշխատենք ամեն մարզում հենց այդ մարզի քարերը օգտագործել, որպեսզի նաև այդ տեղական կոլորիտը ընդգծվի, որը կարծում եմ շատ կարևոր է։ Եվ պարոն Խաչատրյան, հիշում եք, մենք մի քանի անգամ էլ այս թեմայի մասին խոսել ենք, իհարկե մի քիչ այլ կտրվածքով, որ մեր գնագոյացումների գնահատականի մեջ ի վերջո ժամանակի կոմպոնենտը միշտ չի կամ որ հաշվի է առնվում, սա էլ է կարծում եմ այդ դեպքերից։ Եվ ընդ որում և համայնքների, և մարզերի, մարզպետարանների, և կառավարության, և շինարարների համար գուցե թե հեշտ է ավելի այդ
asfaltanel cam et betone salicnere octagorțel, bat ies carțumem vor meng pe că etterel vor și achi standard nerunenang, ef et standard nero varaș norteng, vor vetev iercri kerpari, hamanchi kerpari, dimagăți, hamar, carțumem și atea ca nărpuțiune. Elie masum meng versna ca iezra ca ciune și ciuneng, bat ies har camareți sa barța zainel, vor pe zi naiv escan narcum hrapara ca în linii, naiv hamanchnere și naraca în cazma kerpuțiunere, evailan, mianan es când narcmana vor pe zi caruanang, ciști iezra ca ucian hangel. Hamățic. Շնորհակալ եմ ցեր գործչապետ, հարգելի գործընկերներ, մենք ունենք մեխանիզմ, այսօր երկու փուլով մրցույթի անցկացման եղանակով կարող ենք լուծել այդպիսի խնդիր, տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության գործընկերների հետ կաշխատենք, թե ինչ կարող ենք այս ուղղությամբ անել, որ ըստ նկարագրի առաջադրանքի մեր պահանջները նաև երկարակեցության կամ ծառայության ժամկետների առնչությամբ հստակ լինեն, և այդտեղից արդեն նյութի ընտրությունը կդառնա ածանցվող։ Մենք այդ ուղղությամբ կաշխատենք, զեկույց կներկայացնենք պարոն վարչապետ, և այսօր օրակարգում ունենք ներկայացված նաև հարց չզեկուցվող մեր հայեցակարգի հաստատում ներգնումների, և մենք այդ շրջանակում նաև հայեցակարգից բխող գործողություններ կկատարենք, որ ամբողջական լինի ամենը։ Շնորհակալ եմ։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Այլ հարցեր, դիտարկումներ, համեցիք պանսում։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ուշադրություն կդարձնենք այդ ծրագրերին, բայց մի խնդիր կա, որի մասին ուզում եմ բարձրաձայնել։ Ոչ միայն սուբվենցիոն ծրագրերով, այլ պետական միջոցներով, երբ որ մենք հիմնանորոգումներ ենք անում և դրանք անցնում են բնակավայրերով, քաղաքային կամ գյուղական, մենք փորձում ենք այդ հատվածում կապիտալ վերանորոգում իրականացնել, այսինքն բացի ասֆալտից նաև եզրաքարերը, կոյուղագծերը, ջրագծերը, և մայթեզրերի սալիկները և այլն։ Եվ որպես կանոն ասֆալտապատ հատվածները հանում ենք, այսինքն քաղաքային հատվածներում մայթերը սալիկապատման աշխատանք ենք իրականացնում, որը գեղեցիկ է, երկարատև կծառայի, էկոլոգիական առումով է տարբեր դրա վրա զբոսնել, քան ասֆալտապատ ծածկույթի և այլ։ Բայց այս պահին հանրապետությունում ինչքան էլ դժվար է հավատալ, կա հետևյալ խնդիրը. Հանքավայրերը չեն բավարարում եզրակարերի և քարի սալիկ արտադրելու համար։ Եվ մենք հիմա ունենք շինարարներ, որոնք հանրապետությունում չեն կարողանում բորձյուր գտնել, որպիսի տա։ Ուրիշ հարց է, որ բորձյուր տեղադրող էլ չեն գտնում, բայց բորձյուրը չի բավարարում, սա նաև նրանից է, որ հանրապետության բոլոր բազալտի հանքավայրերը չէ, որ նորմով բավարարում են, ծակոտկենության և այլ խնդիր կա, և երբեմն նաև հանքատերերը գերադասում են հանքավայրը վերածել շեբենի, որի պահանջարկը բազալտի շեբենի նաև շատ է, և շինարարը կանգնում է խնդրի առաջ, չի կարողանում ուղղակի գնել հանքավայրերից եզրակար և տանել տեղադրել, այդպիսի խնդիր ունենք։ Այո, շատ խնդիրներ ունենք, բայց պետք է լուծելով գնանք, ինչ անենք։ Հիմա ուրիշ խնդիր ունենք, որ հիմա այս տարի օրինակ պետական հարկային եկամուտների մեր նախատեսած պլանը էականորեն գերակատարել ենք, գերակատարում ենք այս պայդրությամբ, չէ՞ պարոն Բադասյան, մոտավորապես 70 միլիարդ դրամի չափով, բայց մյուս կողմից էլ այդ գումարները արդյունավետ ծախսելու, կապիտալ ծրագրեր իրականացնելու խնդիր ունենք, այդ էլ ի հեճուկ կսեմ բանի, որ տեսեք, ամեն տարի բյուջեի ձևավորման ժամանակ մեծ վեճեր են տեղ ունենում այն մասին, որ փողը չի հերիքում և այլն և այլն, ոչ հետո ես էլի հանձնարարական եմ տալիս, ասում եմ բոլոր պատրաստի նախագծեր, 4 տարի անընդհատ ամեն տարի այս բանից այս հանձնարարությունը տալիս եմ, ասում եմ շատ լավ նախագծեր ունեք, խոսք կապիտալ ծրագրերի մասին է, որովհետև այս շատ էական նրբությունը, պատրաստ նախագծեր պահեք, երբ որ գումար կլինի, այդ գումարը կհատկացնենք։ Հիմա այսօր այս պայդրության պարոն Խաչատրյան, մեր նախարարությունները ինչքանի ծրագիր են ներկայացրել, մենք ըստ էության իրենց հայտնել ենք, որ 40 միլիարդի թե 25 միլիարդի լրացուցիչ ծրագրեր կարող են ներկայացնել կապիտալ ծախսերի, ունենք ներկայացված ծրագրեր լրացուցիչ։ Վարչապետ, ունենք այդպիսի ծրագրեր, 40 միլիարդից 25-ի չափ մոտավորապես ներածվել են նոր ստացված հայտերով։ Մենք ամբողջ հաշվետվություն պատրաստենք կներկայացնենք։ Դե էլի վատ չի, բայց մյուս կողմից է գիտենք, որ կապիտալ ծախսերի էլի թերակատարումների պրոբլեմներ ունենք։
Amen depcum. Ai o petca, petca cal cal lucelov, gândeam că ara, ciuriș talberac, ci că hamețec, s-a născut. Iată, tu îl cătac, carcea semna e subvenționare de men ksan ier cu tvacana am popețing, po farcea petigil, hauța ministeri navartele, chef ksan ier echi, haiter ne extațel, hamata ca nasca să ne luăm marc, ksan ier cu tvacan stațele, ier calvaț, un ier hait, hastatele, avelișate în stațel. Eta gaium, asta te lenk 363 hait, ev 74 miliard dram arjekov. Isk 23 tvakani hamar popoxtsyan artsunkum gitek hima enk haitere vertsnel, vorpisi ais tari pastatghtayin masa anenk, statsel enk 446 hait, 111 miliard gumarov, inche urakh hasnogh e անդա տենդենց կա ավելանալու եւ թիրախներն է կարծես ճիշտ, եթե առաջին 4 ծրագրերը նայենք, դրանք ասֆալտապատման ծրագրերն են, մանկապարտեզներն են, խմելու եւ ոռոգման ցանցեր։ Շնորհակալ։ Սալիկապատումը չմոռանաք ուղղակի։ Համեցեք այլ դիտարկումներ, չկան ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը։ Դեմ չկա, որոշումն ընդունված է, քննարկում ենք հարց համար 42-ը կրկին ճանապարհաշինությանը վերաբերվող Հայաստանի Հանրապետության կառավարության դեկտեմբերի 23-ի համար 21-21-ն որոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու, գնման պայմանագրերում փոփոխություններ կատարելու եւ մեկ անձից գնման ընթացակարգով գնման գործընթաց կազմակերպելու մասին հարցազեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյան։ Համեցեք, պարոն Սանոսյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, խոսքը Տաթև աղվանի ճանապարհի մասին է, նրա հատվածներից մեկի, շուրջ 12.5 կիլոմետր, որտեղ ավարտվել են առաջ եկած խնդիրների վերացման աշխատանքները, եւ քանի որ այս հատվածը դեռևս 19 թվականի նախագծվել էր, եւ պատերազմից առաջ շինարարությունը սկսվել էր ու նախատեսված չէր որպես նման ծառաբեռնվածության համար ծառայի, տարբեր խնդիրների հայտ եկան, եւ շինարարության որոշակի խնդիրների կամ թերությունների, եւ նաեւ այդ պատճառով հիմա խնդիրները արդեն շտկված են, եւ մենք պայմանագրում փոփոխություն ենք իրականացնում նույն շինարարի հետ, որպեսզի եւս մեկ շերտ այնտեղ ասֆալտապատենք, այսինքն երրորդ շերտ տեղադրենք, որպեսզի ճանապարհը պատճառ ծառայի մեր հայրենակիցներին։ Ընդհանուր նախագծով գումարը 1 միլիարդ 45 միլիոն դրամ է, որտեղ եւ շինարարության համար է նախատեսված, եւ տեխնիկական հեղինակային հսկողության համար մեկ անձի մասը վերաբերում է տեխնիկական հսկողին, որպեսզի նույն ընկերությունը շարունակի հսկել, որը նախորդ փուլում նրանց պայմանագիրը ավարտվել էր, որպեսզի ինքը շարունակի հսկել։ Շատ լավ, պարոն Սանոսյան, հարգելի գործընկերներ, հիշեցնեմ, որ մենք այս ճանապարհը մի փոքր արտակարգ իրավիճակում շահագործման հանձնեցին, կապված նախորդ տարվա նոյեմբեր-դեկտեմբերին Գորիս-Կապան ճանապարհի նախկին գործող ճանապարհ հետ կապված առաջացած իրավիճակի պատճառով, բայց այս տարի արդեն գարնանը մենք տեսանք, որ ճանապարհի վրա մեծ փոսեր են առաջացել, նո պատճառը մենք ըստ էության գիտենք, որովհետև նախկինում ճանապարհ նախագծված էր, ինչպես արդեն ասել ենք, որպես միջհամայնքային ճանապարհ, բայց ամեն դեպքում ես ճիշտ եմ հասկանում, պարոն Սանոսյան, որ մենք այդ ճանապարհի թերությունները վերացնելու գործընթացի համար լրացուցիչ բյուջետային միջոցներ ծախսել ենք, թե չենք ծախսել։ Մենք ծախսել ենք, բայց ինչի համար ենք ծախսել, ենթադրենք նախատեսված չէր կողքի առուներում որոշակի տեխնիկական սարքավորումներ կամ մի միջոցներ կիրառել, հիմա դրանք ենք ավելացրել, խնդիր ենք տեսել, որ այսինքն ճանապարհի կարգը փոխելու վրա ենք միջոցներ նախորդ նախագծի մեջ ենթադրենք կողային առուներ նախատեսված չի եղել, հիմա մենք նախատեսել ենք, դրա համար ֆինանսներ հատկացրել ենք, իսկ ճանապարհի վրա արկա թերությունները վերացրել է շինարարը իր միջոցներով, իսկ հիմա երրորդ շերտի համար գումար ենք հատկացրել։ Հիմա այս պայի դրությամբ մենք կարող ենք ասել, որ այդ հիմա ճանապարհը լիարժեք այդ թերությունների վերացման աշխատանքները ավարտվել են, հիմա ճանապարհի վերջնական շահագործման հանձնելու աշխատանքն ենք իրականացնում։ Երեք ընկերությունն էլ իրենց հատվածներում բոլոր փոսային աշխատանքներն ավարտել են, ճանապարհ այս պայն ամբողջովին ասֆալտապատ է, այլևս գրունտային, շեբենային որևէ
հատված չկա, ես երկու օր առաջ եմ այնտեղ եղել, մեկ շինարարը մոտ 6 կիլոմետր նույնիսկ ավելին արդեն ասֆալտապատել է, երրորդ շերտը, այո, նախորդ կառավարության նիստով գումար հատկացրեցինք, հիմա սա մյուս շինարարն է, իրեն էլ ենք հատկացնում, հիմա իրենք փոսային ավարտեցին, ես մեր հատկացումից հետո կգնան իրենց, այսպես ասած, օբյեկտի սկզբից կսկսեն ասֆալտապատել երրորդ շերտը, եւ եթե թույլ կտաք, մենք չզեկուցվող հարցերից մեկով էլ Խոտ-Որոտան ճանապարհատվածի համար ենք գումար հատկացնում շուրջ 2 միլիարդ 300 միլիոն դրամի չափով, այնտեղ նախագծային որոշակի խնդիրներ էին իհայտ եկել, սողանքի հետ կապված խնդիրը լուծված է եւ գումար ենք հատկացնում, որպեսզի շինարարը կարողանա շարունակել աշխատանքները։ Ընդ որում մենք այստեղ այդ ճանապարհի շինարարության որոշումն էլ ենք կայացրել նույն իրավիճակի հետ կապված, եւ այստեղ ես ճիշտ եմ հիշում, որ մենք որոշում կայացրեցինք այս տարի ճանապարհը ավարտել եւ հասցնել գրունտային վիճակի, եւ հետագայում կտեսնենք, մյուս տարի կտեսնենք, թե ինչ որոշում կայացնենք, այսինքն հնարավոր է այլ ընտրանքային ճանապարհ ունենանք կամ որոշենք այդպես պահել ուղղակի ճանապարհը, բարձր որակի գրունտային վիճակ, գրունտային ճանապարհ կունենանք, ճիշտ է։ Մենք ի սկզբանե նախատեսել ենք ասֆալտապատել, հիմա էլ դեռ պահպանում ենք այդ միտքը, որ կասֆալտապատենք, ուղղակի սողանքի հետ կապված առաջ եկած խնդիրը գրաֆիկից որոշակի շեղում բերեց, հիմա կտեսնենք, եթե շինարարը կարողանա արագ աշխատել, չի բացառում այս տարի մի հատվածը նույնիսկ ասֆալտապատել։ Շատ լավ, շատ լավ, եւ նաեւ մենք Տաթևի ոլորանները շրջանցող Տաթև լծեն շամպ Նորավան ճանապարհի շինարարությունն ենք իրականացնում, դե աշխատանքային կարգով անդադ քննարկում ենք, մենք շինարարներին հստակ պետք է ուղեր ստանք, որ նոյեմբերին, ինչպես եւ նախատեսված է, ակնկալում ենք, որ ճանապարհը շահագործման կհանձնի, այդտեղ մենք որոշ մտահոգություններ ունենք եւ քննարկել ենք, որ դա շատ կարեւոր նախագիծ է եւ պետք է այստեղ շատ հետեւողական եւ սկզբունքային լինենք, որպեսզի աշխատանքները նախատեսված որակով եւ ժամանակում իրականացվեն։ Խնդրեմ այլ դիտարկումներ եւ հարցեր չկան, ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը։ Դեմ չկա, որոշումն ընդունված է, քննարկում ենք հարցահամար 29-ը, վարչական իրավախախտումների վերաբերյալ, Հայաստանի Հանրապետության օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու եւ կից օրենքներում փոփոխություններ կատարելու մասին հարցը զեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյան, համեցեք պարոն Սանոսյան։ Շնորհակալություն, մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, նշված օրենքների նախագծերի փաթեթով առաջարկում ենք վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենքում, տեղական ինքնակառավարման մասին օրենքում, Երևանում տեղական ինքնակառավարման մասին օրենքում եւ քաղաքացիական օրենսգրքում իրականացնել փոփոխություններ, եւ խոսքը ինչի մասն է, առևտրի եւ ծառայությունների մասին օրենքով սահմանված է, թե փողոցներում, բացօթյա հատվածներում ինչ տեսակի եւ որտեղ կարելի է առևտուր իրականացնել, նաեւ թվարկած է, այսպես ասած, ապրանքատեսակները, ենթադրենք ծառեր, ջուր կամ այլ, եւ Երևան համայնքը եւ մեր բազմաթիվ համայնքներ բախվում են այս խնդրին, որ փողոցային առևտուրը անդադ կա եւ ինչքան էլ դուժեր են կիրառում վարչական ակտեր եւ այլն, խնդիրը չկարգավորված է մնում, հիմա քաղաքապետանի գործընկերներն են հիմնականում նախագծի վրա աշխատել եւ առաջարկում են ոչ միայն նրանք կարողանան վարչական դուգանքի կիրառել, այլ նաեւ այն ապրանքները, որոնք այդ պահին կհայտնաբերեն, աշխատակիցները իրավունք ունենան դա արգրավել, եթե իրավաբանորեն ճիշտ են բառը օգտագործում, որից հետո նաև իրավական գործընթաց սկսել, այդպիսով փորձել կանխել փողոցային առևտրի այն հատվածը, որը չի կարելի, կամ տեղերը, որտեղ դրա համար նախատեսված չէ։ Հիմնական նախագիծը այս հնարավորությունը տալուն է վերաբերում, մյուս հատվածը երևի պարոն քաղաքապետը կօգնի ինձ ավելի մանրամասների համար։ Շնորհակալություն։ Խնդրեմ, պարոն Սարգսյան, ինչ ունեք ավելացնել։ Շնորհակալություն, մեծարգով վարչապետ, այս վերջի երկու տարիների ընթացքում մենք վերլուծություն ենք արել այն իրավախախտումները, որը եղել են Երևան համայնքում,
Են գործիքը կազմ է սպայդրության, որ ունենք, բավարար չէ, վարչական իրավախախտումների ով է սահմանված պատասխանատվության ենթարկելը, մեր կողմից այդ միջոցառումները իրականացվում է, բայց շատ դեպքերում այդ տուգանքները չեն կարողանում գանձել քաղաքացիներից, 90% դեպքերով իրենք իրենց անունով գույք չեն ունենում, հա, և տենց գնում են սնանք են դառնում, այսինքն այս խնդրի լուծումը որպես այդպիսի մենք տեսնում ենք, որ ոչ սահմանված վայրերում առևտուր իրականացնելիս կարողանանք այն միջոցները, որ օգտագործում են ծառայություններ մատուցելու կամ առևտուր են իրականացնում, դրանք կարողանանք բռնագրավել, որով որ կարծում ենք, որ այս խնդիրը վերջնականապես մենք կարողանանք լուծել։ Պարբերաբար մենք Երևան քաղաքում միջոցառումներ ենք իրականացնում, բայց ժամեր հետո այդ ամեն ինչը նորից կրկնվում է, և վստահ ենք, որ այս օրենքի ընդունվումը կարողանանք այդ հարցը ամբողջովին լուծել։ Շնորհակալ եմ, պարոն Սարգսյան, հարգել գործընկերներ, ընդհանրապես ամեն անգամ ամեն տարբեր առիթներով մենք գալիս ենք, հանգում ենք մի շատ կարևոր և սկզբունքային հարց, որի մասին նախորդ կառավարության նիստերում էլ խոսելու առիթ եմ ունեցել, ընդհանրապես մենք որտեղ պետք է գնանք կոմպրոմիսի և որտեղ պետք է չգնանք կոմպրոմիսի, և նախորդ նիստերում էլ խոսել եմ, որ ի վերջո մեր ամենամեծ խնդիրը մեր երկրում ինստիտուտներ և ստանդարտներ սահմանելն է, և այն պրոբլեմները, որ մենք ունենում ենք, մենք այդ պրոբլեմները ունենում ենք այն ժամանակ, երբ որ աղետ կամ աղետի նման մի բան է լինում, հետո մենք հետայած նայում ենք, ասում ենք, լավ, բայց քան տարիքի ենք այդ կոմպրոմիսների մեջ, հիմա մենք Սուրմալուի այս դեպքն էլ է, չէ, իհարկե համատությունը շատ տեղին չի, որովհետև ես չգիտեմ, սա սննդին օրինակ վերաբերվում է, թե չէ, ասենք X պահից, խնդրեմ պարոն Սարգսյան, կներեք, մի գուցե կարող է նաև սննդին է վերաբերվում, խաղալիքներին է վերաբերվում, կենդանիներին է վերաբերվում, արդեն կենդանիներ են վաճառում, միևնույն ժամանակ կնշեի, որ մի գուցե այդքան մեծ մասշտաբով չէ, բայց բամբակ են փողոցում վաճառում, տեղում պատրաստում, որը որ այդ փոքր գազի բալոններով են վաճառում, իրականացնում, և պայմանական հյուսային պողոտայում Աբովյան փողոցի վրա այդ վաճառքը, որ իրականացնում են այդ գազի բալոնների, մենք որպես այդպիսի չգիտենք ինչ տեխնիկական անվտանգություն ապահովում, և այո, ձեր նշած դեպքով միգուցե աստված ոչանի այդ բալոնը անսարք լինի, և ինչ-որ չէ, ընդհանուր առմամբ հետևյալի մասին է, թե մենք ի վերջո պետք է այդ վճռականություն ունենանք երկրում ստանդարտներ սահմանելու, օրինակ սա պարզ թեմա չի, որովհետև տեսեք նույն պայթյունը տեղի ունեցել, և այս դեպքերը հետ առնչվելիս մենք անընդհատ նաև որոշակի ինչ պրոբլեմների ենք բանանում, բախվում, հիմա եկեք ի վերջո չգիտեմ, շատ քննարկում ենք այս մասին, ընդհանրապես արժի հրապարակային խոսել թե չէ, բայց թափանցիկությունը լավ բան է, մենք խոսում ենք անվտանգության հակահրդեհային կանոնների մեկի մյուսի մասին, բայց օրինակ մենք պետք է արձանագրենք, որ եթե մենք սկզբունքային այս գիծը շարունակենք, հազարավոր օբյեկտներ Հայաստանի Հանրապետությունում ուղղակի պետք է դադարեցնենք գործունեությունը, հազարավոր, և ստեղ գալու է հարցը, բայց քան մարդ ընտանիք է պահում, բայց քան մարդ հացի փող աշխատում, և այլեմ և այդպես շարունակ, հաջորդ փուլում գալու է հան այս բիզնեսը փաստորեն փակում են, որ վարչապետի հորողբոր տղու բանը դասարանցին բիզնես տնի, չգիտեմ ես ինչի լոբինգ ենք անում, և այլն և այլն, և ամեն անգամ մենք գնում ենք և բախվում ենք այսպիսի իրավիճակների, ասում ենք ոնց կլինի երկրի տնտեսության կեսը փակենք, ոնց կլինի այս անենք այն անենք, բայց ի վերջո եկեք մի բան որոշենք, որ չթողենք աղետը գա, նոր ասենք բա այսքան ժամանակ, հիմա մենք բանն ենք նույն 2020 թվականի 44-օրյա պատերազմի հետ կապված իրավիճակներ ենք չէ քննում, հիմա հետահայաց նայում ենք, ասում ենք լավ, բա այդքան տարի ինչ ենք այդ կոմպրոմիսներին համաձայնվել, իմանալով, որ մեր բանակում զինված ուժերում ինչ պրոցեսներ կան, ինչ երևույթներ կան, դե ասել ենք լավ, դե այդ բանակին եկեք բան չանենք, դա անվտանգության հարցը, հետո այդ մեր կոմպրոմիսը մեր գլխին պայթել է, ճիշտ է, ամեն անգամ այդ կոմպրոմիսը գալիս է այդ մեր գլխին պայթումը,
Իհարկե ասում եմ ես առիթը այլ բանով օգտագործեցի, սա ամենասուր դեպքը չի, բայց էլի հիմա կենթանիների վաճակ, մեկ էլ մի կենթանիների բանի կորոնավիրուսի համավարակը, գիտեք ոնց է տարածվել, առնվազն պաշտոնական վարկած է դա, կենթանիների ապօրինի վաճառքի և շրջանառության արդյունքում, համաճարակ կբռնկվի, հետո էլի կգան կառավարության նիստում, մեկ րոպե լռությամբ զոհերի հիշատակը կհարգենք, բայց ասենք, բա այսքան ժամանակ, բա այս պետությունը չէր մտածում, որ կարա սենց խնդիրը լինի, միտեղ աստվածչանի պատյուն կլինի, երեխաներ բան կանեն, կտուժեն, հետո հետահայաց կանեն, բա այդ չենք ֆայմում, էս անենք, լավ եկեք որոշենք, որ ի վերջո երկրում ստանդարտներ են լինելու, հիմա նույն բանի հրավառության հետ կապված, նյութերի վերաբերյալ, ես արդեն հանձնարարական տվել եմ, չնայած այդ գաղափարը շուտ կար, բայց էլի մեզ հայտնի իրադարձությունների պատճառով դա որոշումը չկայացվեց, այսինքն հետաձգվեց, մենք պետք է հստակ որոշում կայացնենք, որ հրավտանք նյութերի ներմուծումը, արտադրությունը և օգտագործումը պետք է իրականացվեն միայն լիցենզավորված կազմակերպություններ, այսինքն ազատ վաճառքը ընդհանրապես պետք է արգելվի, մենք չենք ասում երկրում հրավառություն պիտի չլինի, այդ թվում մասնավոր առիթներով, բայց և ներմուծումը, և պահեստավորումը, և անվտանգության ապահովումը, և օգտագործումը, այսինքն մենք բոլորս իրավունք չունենք հրավառության նյութ առնել, տանել, օգտագործել, եթե ուզում ենք լիցենզավորված կազմակերպություն պետք է լինի, որը անվտանգության ստանդարտներին պետք է համապատասխանի, ով ուզում է վճարի, թող այդ ընկերությունը իր մասնակետը գա, իր համար հրավառություն անի եւ այլն եւ այսպես շարունակ, նույնն էլ էս փողոցային առևտուրը արդեն 30 տարի մայրաքաղաք Երևանում հատկապես քննարկվում, անընդհատ, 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 պետք է սկզբունքային որոշումներ կայացնել և գնալ առաջ, և այդ բաներին չտրվել, որովհետև այսօր ասում ենք, իսկ ով ասե, որ փողոցային առևտրով պետք է ընտանիք պահես, ասում ենք, բորդյուր շարող չունենք, բանում կապիտալ ծախսերի իրականացման պրոցեսում մենք աշխատուժի լուրջ պրոբլեմ ունենք, շինարական կազմակերպություններ այսօր Հայաստանի Հանրապետությունում աշխատուժի լուրջ պրոբլեմ ունեն, այսինքն այնպես չի, որ երկրում աշխատելու տեղ չկա, պետք է դադարեցնել, կասեցնել, և այո, այս որոշումը ինչն է, հիմա գնում են, կանգնեցնում են, տուգանում են և այլն, մարդը երկու րոպե հետո գործնականում է, գործընթացը շարունակվում է, հիմա օրենք հնարավորություն է տալիս գնալ, նյութերը ամբողջ առգրավել, հետո դատական կարգով, եթե դատանը կորոշի, որ չէ, մարդը, այսինքն սխալ է վարչական մարմինը գործել, այդ սխալի համար էլ վարչական մարմինը իր պատասխանատվությունը կկրի, ես նկատի ունեմ, եկեք այս մի բանը արձանագրենք, չէ, մանավանդ մեզ շատ հատուկ է, այդ մեր ինչ է սկզբունքորեն վատ բան չի, որ ասում ենք, լավ դե մարդ երկու կոպեկ փող առնում, ընտանիք է պահում, և այլն, և այլն, բայց ասում եմ, ես կաթիլ, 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 կաթիլ կուտակվում է ու մեր գլխին պայթում է, եկեք չգնանք կոմպրոմիսների, ես չեմ ասում անտրամապանական գերանդին առնենք, աջուձախ ամեն ինչ փակենք, ամեն ինչ արգելենք, ամեն ինչ, բայց պետք է հստակ մենք անվտանգության կանոնները, սննդի անվտանգությունից սկսած տեխնիկական անվտանգությունով շարունակած, պետք է գնանք նոր ստանդարտների, հիմա ամեն տարի գարնանը ես հրավիրում եմ, ասում եմ հիմա գարնան սեզոնը բացվել է, հիմա մեր երկրում այսքան կարուսել է աշխատում, արտակարգ իրավիճակների նախարարության պոակը, այո, պետք է գնա տեխնիկական, բայց ինձ համար ակնհայտ է, ինչքան էլ թղթաբանությամբ, տեղեկանքներով և այլնով ամենջնով, ինձ համար ակնհայտ է, մենք առաջիկա ժամանակում X պահի մի աղետ ունենալու ենք այդտեղ, որտեղ եթե մենակ վիզուալ մեր բաների, կարուսելների նայում ես, 70% ինքը բանա, կներեք աղետի կոնկրետ բանա, նախանշանա, որ մի աղետ ունենալու ենք, եթե բախտներս կբերի քանի հոգի, ոնց կտուժի, զող կլնի թե չի լինի, քանի հոգի կլնի թե չի լինի, հետո մենք կասենք այսքան տարի բաղկիճը չենք տենում, որ այդ ամեն ինչ տեղի է ունենում, որտեղ ուր գնում ենք հարցնում, այս ուզում եք բան անեք, այս այգին երևի ուզում եք բանից այս ինչից վերցնեք տակ այս ինչին, որ ձեզ հետ այս ինչ կապ ունի, կամ դե մարդը բանը ընտանիք է պահում էլ, ինչ եք հացից զրկում և այլն, ընդ որում, ես մի առիթով, երբ որ բանի հետ կապված փայտի ապօրինի անտարհատումների հետ կապված հարցեր առաջացել և
մենք շատ կոշտ գործողություններ էինք անում, այն ժամանակ էլ այդ հարցը ծագեց, բա մարդիկ ընտանիք են պահում, և շատ պարզ մի ճշմարտություն կա, այդ մարդիկ, ովքեր 30 տարի կամ 10 տարի կամ 15 տարի դրանով զբաղվում են, այդ մարդկանց 80%-ի ընտանիքի բարեկեցության աստիճանը դրանից չի փոխվել, չի փոխվել, որովհետև ինքը էլի նույն ձևի, նույն ցածր մակարդակի բարեկեցության ցածր մակարդակ ունի. Էս էլ է ստանդարտի հարց. Եվ դա բացարձակապես լեգիտիմ չի, որովհետև փորձը ցույց է տալիս, ոչ ստանդարտ գործունեության արդյունքները բերում են միշտ, ոչ որակյալ գործունեության արդյունքները բերում են վատ հետևանքների. Եվ հետևաբար մենք պետք է, մենք այս հարց ընդ որում հատուկ զեկուցվող մենք որոշեցինք, որ դնենք, որ այս էլի սկսվելու է այս մարդկանց ամենակարևոր հարցն է դա երկրի, ամենակարևոր հարցն է դա երկրի, այո, ամենակարևոր հարց, որովհետև այս օրակարգում անկարևոր հարցեր չկան, եթե մի բան կարգավորվում է օրենքով, մի բան կառավարության և ազգային ժողովի տեղական ինքնակառավարման մարմնի տիրույթում է, ուրեմն դա անկարևոր չի, չի կարող մեր օրակարգում լինել անկարևոր հարց, ամենակարևոր, երկրի առաջ այսքան պրոբլեմներ կան, ամենակարևոր, երկրի առաջ պրոբլեմները ծագել են այն կոմպրոմիսների պատճառով, որ մենք անդադար դե մարդիկ տուն են պահում, դե մարդիկ ընտանիք են պահում, բա ինչ անեն այդ մարդիկ, լավ, պետք է դադարեցնել սա, պետք է դադարեցնել սա, և մենք պետք է հստակ գնանք մեր երկրում ստանդարտներ ունենալու ճանապարհով, որովհետև անորակ իրականության այդ կոմպրոմիսը անխուսափելիորեն բերելու աղետի։ Եվ այն աղետները, որ մենք այսօր ունենք, անորակ իրականության այդ մեր կոմպրոմիսի հետևանքներն է։ Այսօր բաներ են տեղի, փաստեր են բացահայտվում, որ չենք կարողանում, լավ, չես հավատում, որ տենց փաստ հնարավոր է։ Նույն 44-օրյա պատերազմի հետ կապված, հիմա դրվագների մասին են մարդիկ ապացույցներ ներկայացնում, որ չես հավատում, որ դա կարող է տեղի ունենալ, ուղղակի հնարավոր չի դրան հավատալ, որևէ կերպ հնարավոր չի դրան հավատալ, բայց ենթադրում եմ, որ այդ փաստերը երևի թե կհետաքննվեն, ի վերջո նաև X-Py կբացահայտեն, և մենք պետք է հասկանանք դա ոնց է, որ դա հնարավոր է, ոնց է, որ դա տեղի է ունեցել։ Բայց քաղաքական եզրակացությունը հետևյալն է, կոմպրոմիսների պատճառով, այն կոմպրոմիսների, որ մենք ունեցել ենք, դե լավ է, դե թողեք, դե այս մեկը բան, եկեք բանակի մասին բան չասենք, այն մեկի մասին բան չասենք, այն մեկի մասին բան չասենք, ու տենց սրբազան ինստիտուտներ ենք ստեղծել, ու այդ սրբազան տանիքի տակ ով ինչ կարեցել արել է, ով ինչ կարեցել արել է, ու մենք այդ իրականության տակ ենք։ Խնդրեմ, եթե այլ դիտարկումներ ունեք, համոցիք։ Ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չունենք, որոշումն ընդունված է, հարգելի գործընկերներ, մեր նիստի օրակարգը սպառված է, նիստը ավարտված, բայց խնդրում եմ մի պահ հեռարձակումը դադարեցրեք, եւս մի հարց կա, որը պիտի քննարկենք։